Yeterum CBC FM'in orijinali tovarkumnu xosapu omotu Nigar Jamalı. Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը կարգադրությունը ստորագրել Ադրբեջան ժամանող օտար երկրացիների եւ քաղաքացիություն ճանաչող անձանց համար վիզային ընդհացակարգերի բարձրացման մասին կապված Ֆորմուլա 1-ի Ադրբեջանի Գրանպրի կազմակերպման եւ անցկացման հետ։ Փաստաթղթի համաձայն Ֆորմուլա 1-ի Գրանպրի առաջիկա մրցումների կապակցությամբ Ադրբեջան ժամանող օտար երկրացիներ եւ քաղաքացիություն ճանաչող անձինք կարող են վիզաներ ստանալ Ադրբեջանի Հանրապետության միջազգային օդանավակայաններում ապրիլի 1-ից մինչեւ մայիսի 15-ը։ Մարտի 29-ին տեղի ունեցել Իսրայելում Ադրբեջանի դեսպանատան բացման պաշտոնական հանրարարությունը, հանրարարությանը մասնակցելն Ադրբեջանի և Իսրայելի արտգործնախարարներ Ջեյհուն Բայրամով և Էլի Քոենը, ինչպես նաև երկու երկրների խորհրդարանների, հասարակության և արվեստի ներկայացուցիչներ։ Հանրարարությունը սկսվել է երկու երկրների պետական օրհներգների կատարմամբ, միջոցառմանը ելույթ ունենալով նախագահ Ջեյհուն Բայրամով ասել է, որ դեսպանատան բացումը նոր ազդակ հաղորդի երկու երկրների միջև հարաբերությունների զարգացմանը, դիվանագետը խոսել է Ադրբեջան-Իսրայել համագործակցության ուղությունների մասին և նշել հերանակարային հնարավորությունները։ Նա ասել է, որ Ադրբեջանի հրեական համայնքը նպաստում է մեր հասարակության զարգացմանը։ Նախարարը ասել է, որ վստահ է, որ դեսպանատան բացումից հետո Իսրայելում ադրբեջանական սփյուռքի գործունեությունը կակտիվանա։ Հարարողությունը անդրադառնալով պատմական իրադարձություն, նախարար Էլի Քոենը ընդգծել է, որ 30 տարվա համագործակցության ընթացքում դեսպանատան բացումը վկայում է ռազմավարական հարաբերությունների խորության մասին։ Ադրբեջանին Իսրայելի ռազմավարական գործընկեր անվանելով նախարարը ասել է, որ երկու երկրները սերտորեն համագործակցում են տարբեր ոլորտներում։ Նա վստահություն է հայտնել, որ մեր հարաբերությունները էլ ավելի կխորանան։ Իսրայելը շահագրգռված է Ադրբեջանի հետ համագործակցության հետագա զարգացմամբ, այս մասին հայտարարել է Իսրայելի վարչապետ Բենյամին Նետանյահուն, ընդունելով Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովին։ Իսրայելի վարչապետը խնդրել է իր ողջունները փոխանցել Ադրբեջանի հանրապետության նախագահ Իլհամ Ալիևին։ Նա գոհնակությամբ հիշել Ադրբեջան կատարած իր այցերը։ Նետանյահուն նաև շնորհավորանքները փոխանցել Իսրայելում Ադրբեջանի դեսպանատան բացման կապակցությամբ։ Նախարար Բայրամովը գոհնակությամբ հիշել է, որ անցյալ տարի նշվել է երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը և ընդգծել, որ Իսրայելի պետությունում Ադրբեջանի Հանրապետության դեսպանության հիմնումը նրա օրինակն է հանդիսանում, որ հարաբերությունները մտնում են նոր փուլ։ Հանդիպան ընթացքում քննարկվել է նաև Ադրբեջանի և Իսրայելի միջև երկկողմ հարաբերությունների ներկամակարդակը, կապերի զարգացման հեռանկարները, անվտանգության, տնտեսական հարաբերությունների և այլ ոլորտներում համագործակցության տարբեր ասպեկտներ։ Ադրբեջանական բանակը վերահսկողության տակ է վերցրել Լաչինում գերիշխող բարձունքները։ Լաչինի նոր ճանապարհի շահագործման հետ կապված հսկողության տակ են վերցվել մի քանի գերիշխող բարձունքներ, հիմնական և օժանդակ ճանապարհներ, ինչպես նաև սահմանամերձ ընդարձակ տարածքներ, որոնք գտնվում են Լաչինի շրջանի Զագազուր և Զաբուխ գյուղերի միջև, այս մասին ասված Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրության մեջ։ Աշխատանքային այցով ԱՄՆ-ում գտնվող Ադրբեջանի Միլլի Մեջլիսի նախագահ Սայբա Գաֆարովան Նյու Յորքում հանդիպել է Թուրքիայի արտգործնախարար Մովլութ Չավուշօղլուի և այս երկրի առաջին տիկին Էմինե Էրդողանի հետ։ Այս մասին Թուրքիայի առաջին տիկինը հայտնել է Twitter-ի իր էջում. «Մենք կիսվենք մեր փորձով զրոյական թափոնների ոլորտում. Մենք հավատարիմ ենք այն ընդհանուր կարծիքին, որ բնապահպանական խնդիրները աշխարհի բոլոր երկրների պատասխանատվությունն են և կլիմայական ճգնաժամի դեմ համատեղ պայքարում», ասել է Էրդողանը։ Նա նաև իրախտագիտություն է հայտնել Սայբա Գաֆարովային և ադրբեջանական ժողովրդի նմակում ցուցաբերած աջակցության համար։ «Մենք Ադրբեջանի հետ պատրաստ ենք հնարավոր աջակցություն ցուցաբերել Հունգարիա բնական գազի մատակարարման համար», Տանապ Գազատարով, ինչպես հայտնում է Անադոլու գործակալություն, այս մասին ասել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Հունգարիայի նախագահ Կատալին Նովակի հետ հանդիպմանը։ «Մենք անշորեն շարժվում ենք դեպի մեր նպատակը», հավելել է Թուրքիայի ղեկավարը։ Հայաստանում Եվրամիության առաքելությունը ծառայում է ոչ թե խաղաղությանն ու անվտանգությանը, այլ Հայաստանի շահերին, այս մասին Twitter-ում գրել է միջազգային հարաբերությունների վերլուծության կենտրոնի խորհրդի նախագահ Ֆարիդ Շաֆիևը։ Նա ընդգծել է, որ այդ միտումով պայմանավորված Ադրբեջանը հետագայում չի համագործակցի Եվրամիության առաքելության հետ։ Հիշեցնենք, որ երեկ Հայաստանում Եվրամիության առաքելության ղեկավար Մարկուս Ռիտերը անհետ հայտարարություն էր արել, թե իբր Ադրբեջանը պատրաստում է գարնանը հարձակվել Հայաստանի վրա, ընդ որում Ռիտերը հղում է արել հայկական կողմի հայտարարություն Եվ պատասխան դրան Ադրբեջանի արտգործնախարարությունը հայտարարել է, որ Եվրամիությունը չպետք է թույլ տալ հայկական կողմին չարաշահել Եվրամիության առաքելության ներկայությունը, լարվածությունը սրելու և իր պարտավորություններից խուսափելու համար։
Ադրբեջանի Ղարաբաղի տնտեսական շրջանում Խանքենդի Լաչին ճանապարհին անցկացվող բողոքի ակցիան անդամ-օգտակար համաձողների հանքավայրի ապօրինի շահագործման շարունակվում է արդեն 109 օր։ Խանքենդի Լաչին ճանապարհին հերթական անգամ պայմաններ են ստեղծվել Կարմիր Խաչի միջազգային կոմիտեին պատկանող մեքենաների երթևեկության համար։ Սա ևս մեկ անգամ ցույց է տալիս, որ ակցիայի մասնակիցները չեն խոչընդոտում արտասիրական նպատակներով օգտագործվող մեքենաների տեղաշարժին։ Հայկական մամուլում հրապարակված լուրերը թեփրցորանները փակել են Խանքենդի Լաչին ճանապարհը և խոչընդոտում են Կարանմա մեքենաների տեղաշարժին հակառակողմի հերթական նպատակատվությունն է։ Անցած շաբաթավերջին մենք ընկերական հանդիպում անցկացրինք Բաքվում։ Այս խաղով մենք ցույց տվեցինք թուրք-ադրբեջանական եղբայրության հերթական օրինակը։ Այս մասին ասել է թուրքական Գալաթասարայի ֆուտբոլային ակումբի նախագահ Դուրսուն Ուզբեկը, խոսելով Բաքվի օլիմպիական մարզադաշտում ադրբեջանական Ղարաբաղի հետ բարեգործական հանդիպման մասին։ Նա նշել է, որ ադրբեջանում նրանց հատուկ ուշադրություն է դարձվել։ «Ես ողջունել եմ փոխանցում իմ ադրբեջանցի եղբայրներին, պետության ղեկավար Իլհամ Ալիևին և Ղարաբաղի նախագահ Թահիր Գյոզալին. Նրանք մեզ շատ լավ դիմավորեցին», Насели Узбека. Дуклас Этик, CBC FM, Лурири, Товаркум, Хетивек, Мир, Лурири, Хаджор, Товаркум, Мерин. И скажем, Яганахи Масин. Баквум и Вавшану Тираковзум, Спасвум и Гимнакану Маранстеву, Нери, Ягана, Камень, Юси, Сарьев, Матьяну, Тиджир, Машчана, Гишерика, Казмию, Таснир, Куцирика, Таснинг, Тасну, Тасичан, Такутюн. Адрбичини Вороша, Джанарум, Спасвум и Нандзри, Вутюн, Тертех, Интенсив, Кельни, Жаванака, Шаманаку, Жаванарию, Матьян, Камень. Потиджир, Машчана, Гишерика, Казмию, Тасмек, Цирика, Таснюет, Ксанир, Кулернар, Гишер, Зрочор, Сирика, Чорсу, Тасичан, Такутюн. Шуша, Ходжало, Ходжавен, Ханкендиум, Спасвум и Утаснинг, Астичан, Такутюн. Զուլիում 17-18, Ջեբրայել Զանգլան Գուբատլիում 14-16, Իսլաչինում և Քելբաջարում 2-4 աստիճան տակություն։ Արյուր 2 ու 7 FM